վստահանգամանքների։ 10 գործակալությունից Նարեկ Գալստյանն է ձեզ հարցնում։ Հարգելի պարոն վարչապետ, դեկտեմբերի 10-ին Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի պատվավոր նախագահ, Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբայևը հայտարարեց, որ Ադրբեջանը կարող է Եվրասիական տնտեսական միությունում դիտորդի կարգավիճակ ստանալ։ Հայաստանը ինչպես է վերաբերվում այդ հայտարարությանը, հարցոք Երևանը դիտարկում է Բաքվին ԵԱՏՄ-ում դիտորդի կարգավիճակ տրամադրելու հարցը և դրա համար ինչ քայլեր է ակնկալում Ադրբեջանի իշխանությունից։ Տեսեք, դրանք փոխկապակցված հարցեր են։ Եթե այն խոսակցությունը, որի մասին քիչ առաջ ես խոսում էի, եթե այդ խոսակցությունը բնական զարգացում և շարունակություն է ունենալու, և մենք տեսնելու ենք հեռանկարը հարաբերությունների ընդհանուր կարգավորման, դա թեմա է, որ մենք իհարկե լրջորեն կդիտարկենք։ Այսինքն բոլոր դեպքերում մենք կդիտարկենք, եթե այդպիսի պաշտոնական գործընթաց լինի և Ադրբեջանը նման ցանկություն հայտնի, բոլոր դեպքերում կդիտարկենք, բայց մեր դիրքորոշումը կախված կլինի այն պրոցեսից, որը այն խոսակցության շարունակության վեկտորից, ուղղությունից, ընթացքից, որի մասին ես ասում եմ։ Այսինքն ես չեմ կարող հիմա դիրքորոշում արտահայտել, որովհետև նախ հարցը ամեն դեպս պաշտոնապես սեղանին չի, բայց եթե նույնիսկ սեղանին է, մեզ համար դա պրոցես է, որի նկատմամբ վերաբերմունքը կախված կլինի մեր այն խոսակցությունից։ Եթե մենք տեսնենք, որ գնում ենք և մենք դա մի քայլ է, որը նպաստելու է մեր օրակարգին, այն է Հայաստանի և տարածաշրջանի համար խաղ զարգացման դարաշրջան բացել, բնականաբար Արցախի հարցի կարգավորման հեռանկարը, կոմպրոմիսների հնարավորությունը և այն, այսինքն դա ընդհանուր համատեքստում պետք է լինի։ Եթե մենք մյուս կետերով գնում ենք առաջ, անտրամաբանական կլինի, որ մենք ասենք կոնֆլիկտի նոր օջախ ստեղծենք։ Ադրբեջանի հետ բանակցությունների, այսինքն դրանք հանգամանքներ են, որ պետք է դիտարկենք։ Ադրբեջանի հետ բանակցություններին վերաբերող հարց